առաջամարտիկներից եք երկար տարիներ հայրենիքում հանուն ձեր արժեքների։ Կոնկրետ այս դատավարությանը անդրադառնալով, ինչի մասին է այս գործը եւ թիրախում հասկանալի է, որ եկեղեցին է, հանգուցալուծումն ինչպես եք տեսնում։ Հստակ է արդեն, որ 8 տարի է, ով որ Նիկոլ Փաշինյանի չի հնազանդում, Նիկոլ Փաշինյան չի երկրպագում, ինչ որ մի բան են գտնում, նրա ասի ատ է արել 20 տարի առաջ, 50 տարի առաջ, 5 տարի առաջ, ինչ որ մի մեղադրանք են գտնում եւ փորձում են մեզի վախեցնել, ըլլա քաղաքական գործիչներ, վաճառականներ, գյուղացին, եկեղեցին ով ըլլա, մշակույթ ով ըլլա, մի բան գտնում են նրան դեմ, որ ասի արել է, ադի արել է, եւ փորձում են դատել եւ վախեցնել ժողովրդին, եւ դուք մամուլը եթե մի հատ ստուգեք, կտեսնեք, որ անցած 8 տարիներին մի հատ նիկոլական ոչ մի բանի համար չէ դատվել, ըլլա քրեական որևէ բանի մեջ, գողության մեջ ըլլա, հարկերի վերաբերյալ ինչ որ ըլլա, թող ըլլա։ Ուրեմն նրանք չեն դատվում, ամենամեծ հանցագործությունն արի համերա, եւ ով որ Նիկոլի դեմ է, մի բան գտնում են եւ դատում են։ Ուրեմն սրանք աս իշխանություն կոչվածը հիմա դարձրել է ուշադրությունը եկեղեցու դեմ, վեհափառի դեմ, եւ փորձում են մեզի վախեցնել։ Մենք չենք վախենալու Նիկոլից, կամ թուրքերից, կամ որևէ մեկից, եւ պիտի շարունակե պայքարը աս բռնապետության դեմ, աս տականքների դեմ, եւ վերջ, այդքան։ Ինձ համար ասի արդարության համար, արդարության հարց է, արժանապատվության հարց է, հայրենիքի հարց է, գոյատևության հարց է, եւ մենք աս ՔԲ կոչվածներից չենք վախենալու, վերջակետ։